Վլադ Հակոբյանի անվան համակցված գերերի գործարանը զբաղվում է մսատու հավերի աճեցմամբ և թռչնամսի արտադրությամբ։ Ընկերությունների արտադրանքը ներկայացնում է Էրեբունի ապրանքանիշով, որն արդեն իսկ մեծ ճանաչում ունի սպառողների շրջանում իր բարձր համային և որակական հատկանիշների շնորհիվ։ Այստեղ գործում է 12 թռչնանոց, յուրաքանչյուրը 33,500 թռչուն աճեցնելու հզորությամբ։ Բոլոր թռչնանոցները նորակառույց են, հագեցած նորագույն եվրոպական սարքավորումներով, արտադրված գերմանական Big Dutchman ընկերության կողմից։ Նուբարաշենի թռչնաբուծական ֆաբրիկա։